Իմ հարցին խնդրում եմ արձագանքի պատգամավորներից նա ով տեղեկություն ունի։ Երբ ասվում է, որ վեհարանը դուրս տանելու ինչ-որ թեմաներ կան, ինչ եք հիմքում դնում, իշխանություններն ինչ տեղեկություններ ունեն, որովհետև կներեք, բայց դա քիչ առաջ Հայաստան թռչող ափսե իջել մակարդակի վրա է, քանի հանրությանը լրջագույն տեղեկություններ չեն տրամադրվում կամ գանձերի հետ կապված, որ ասում են Էջմիածնի գանձերն ուզում են յուրացնել։ Եթե այդպիսի բան կա, ապա ո՞ւր է քրեական գործը, ո՞ւր է հաղորդումը դատախազություն, թե այսպես կարելի է հայտարարություններն անել եւ հանրությանը փաստեր չներկայացնել։ Եւ մեկ հարց էլ, Ուժեղ Հայաստան կուսակցությունը մտել է քաղաքական պայքարի մեջ, կուշտ վարչապետ ունենալու խոստմամբ, դուք ինչպես եք պատրաստվում պայքարել նրանց դեմ, արդյոք համարում եք ձեզ մրցակից, թե ոչ, եւ ինչ եք կարծում, պետք է YouTube-ից հեռացնել Արա Գևորգյանի Արցախ ստեղծագործությունը, թե ոչ։ Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանից հարցից սկսեմ։ Կարծում եմ բոլորս էլ տեղյակ ենք եւ գիտենք եւ բազմաթիվ անգամ կրկնել ենք, ես նորից կկրկնեմ, որ սահմանադրությամբ եւ օրենքով արգելված է եւ Սամվել Կարապետյանը չի կարող լինել իրենց վարչապետի թեկնածուն եւ չի կարող լինել պատգամավորի թեկնածուն։ Եվ այսքանով կարծում եմ բոլոր իրենց կուշտ կամ ուժեղ, չգիտեմ, թեկնածու վարչապետի ունենալու հարցերը փակված են։